Նախ բավականին կարճ տևեց ձեր եւ պատգամավոր Արեգ Մանուկյանի հետ հանդիպումը, ինչ խոսեցիք, ինչ։ Հանդիպումը ոչ միայն կարճ էր, այլ նաև բովանդազուրկ, ըստ էության միայն ֆորմալ կողմը պահպանվեց հանդիպման եւ տիկին Մանուկյան ըստ էության բաց փորձեց ինձ վիրավորել։ Նախ ինձ համար անհասկանալի էր, թե ինչի նա չցանկացավ, որպեսզի լրատվամիջոցները ասաց, որ ինքը չի ուզում քաղաքական շոուների մասնակցել եւ ինքը քաղաքական այդ կարգի վիրավորական արտահայտությունները, որը ես անկեղծ ասած ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ, առավել ևս նախկինում լրագրող աշխատած մարդու կողմից, որովհետև ես նաև իրեն ասացի, այսինքն ստացվում է, որ ինքը իր մասնագիտական գործունեությունը համարել է քաղաքական շոու, բայց իմ ընկալումներում հրապարակային գործունեությունը եւ հանրային ծառայողի եւ նաև մասնագիտական պարտականությունների կատարումը ուղղակի շոուի տեսքով մեկնաբանելը դա վիրավորանք է ողջ լրագրողական հանրությանը եւ նաև իրեն իր կարգավիճակի բերումով, այսինքն նա հրաժարվեց ուղղակի շոու չունենալու այդ մեկնաբանությամբ, ինչը որ չափազանց տարօրինակ էր։ Ինչպես է վիրավորել։ Նո ասում է, օրինակ ասում էր, որ ես ինչ-որ պատվեր եմ կատարում, որ ես ում եմ այստեղ ներկայացնում, ինչ պատվեր եմ կատարում, որը որ ինձ համար անընդունել էր եւ ես իրեն դիտողություն արեցի այդ կարգի գնահատականների համար, որովհետեւ ես որպես քաղաքացի եմ եւ ներկայացնում եմ իմ մոտեցումները որպես քաղաքացի եւ նման ենթադրյալ մտածածին եւ զրպարտություն պարունակող որակումները անտակտ են եւ անընդունելի եւ ես դա փոխանցեցի տիկին Մանուկյանին։ Ինչ վերաբերվում է հիմնական հարցերին, ես խնդրեցի, որ նա հանձնաժողովի նախագահին փոխանցի իմ անհրաժեշտ իմ անհանգստությունը, որ հանձնաժողովի նախագահի տեղակալին պարտականությունները կատարող, որ նա չի կատարել դատանի որոշումը, մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովում իմ հասցեին նրա հնչեցրած վիրավորական եւ զրպարտիչ արտահայտությունների համար դատանը վերջնական ուժի մեջ մտրած վճիռ ունի, որ նա պետք է ներողություն խնդրի ինձնից եւ փոխհատուցում տա։ Մինչ օրս նա դատանի վճիռը չի կատարել, հարկադիր կատարման ծառայությունը նրա նկատմամբ արդեն վարույթ է նախաձեռնել, բայց տիկին Մանուկյանը հրաժարվեց, որպեսզի այդ անհանգստությունը փոխանցի Ռուստամ Բաքոյանին, հավանաբար չուզելով նրան լրացուցիչ անհանգստություն պատճառել։ Նա ասում է, որ ինքը չի շփվում պատգամավոր, բայց ինձ չի հետաքրքրում իրանց։ Ես անձնական խնդրանքներով չեմ ուզում, որ նա շփվի, ես ասում եմ, որպես հանձնաժողովի առաջիկա նիստում այդ հարցը բարձրացրեց, որ հանձնաժողովը ենթադրենք ղեկավարում է մի մարդ, որը բացի դրանից, որ անհարգալից վերաբերմունք է ցուցաբերել քաղաքացու նկատմամբ, չի կատարում նաև դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը։ Եվ պարզվում է, որ դա չի անհանգստացնում տիկին Մանուկյանը եւ ինքը չի ուզում այդ հարցը բարձրացնել, այն էլ այն դեպքում, երբ որ այս ընդունելությունը, այս ձևաչափով, դա տիկին Մանուկյանի հետ չէր ընդունելություն, այլ հանձնաժողովի ներկայացուցիչի, այսինքն սա հանձնաժողովի ընդունելությունն է եւ տրամաբանական է, ասում է, ես փոստատար չեմ, բան, ես տես ձևակերպումներ ա տալի, բայց սա ես չեմ մտածել, որ ինքը փոստատար է կամ այդ առաքելությունը փոստատարի ֆունկցիա է։ Դա ընդամենը հենց ընդունելության նպատակն է, որ քաղաքացիների բարձրաձայնած հարցերը հանձնաժողովում դառնան քննարկման առարկա, առավել ևս երբ որ դրանք անհատական, անձնական բնույթի խնդիրներ եւ հարցեր չեն։ Նույնը վերաբերում էր նաեւ անվստահության գործընթացի հետ կապված։ Տիկին Մանուկյանն ասաց, որ իր դիրքորոշումը չի տարբերվում Հայաստան խմբակցության մայիսի 2-ի հայտարարությամբ արտահայտված դիրքորոշմանը, ինչը որ ինձ համար նույնպես անընդունելի էր, որովհետև իմ պարզաբանող այն տեղեկություններին, որ անվստահության գործընթացում ըստ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի նախատեսված չի խմբակցության դիրքորոշում, այդ հարցերը յուրաքանչյուր պատգամավոր ինքն է իր իրավասության շրջանակներում որոշում կատարում, նա հրաժարվեց որևէ պատասխան տալուց, ասել է, որ ինքը որևէ դիրքորոշում չունի։ Ընդհանուր առմամբ, ասեմ, շատ տհաճ տպավորություն ստացա իր կեցվածքից, իր պահվածքից, իր մոտեցումներից, շատ տհաճ հանդիպում էր, դրա համար ես անկեղծ ասած չուզեցի, որ այն հնարավոր է, որովհետև բոլոր հարցերին խուսափողական։ Նո, այս վերջի զարգացումների պարագայում կարող է որոշակի իմաստով նաև տրամաբանական էլ էր, որ այդպես կարա լինի, եւ ընդհանրապես ձեզ ասեմ, որ Արեգնազ Մանուկյանը նաև այն պատգամավորներից է այս հանձնաժողովի, որ երբ որ ես առաջադրված էի ՄԻՊ թեկնածու նաև իրենց խմբակցության կողմից, խմբակցության որոշում կար առաջադրելու, նա չի մասնակցել այդ հանձնաժողովի նիստին եւ որևէ ձևով չի պաշտպանել իրենց խմբակցության դիրքորոշումը ոչ այդ հանձնաժողովի նիստում, ոչ էլ դրանից առաջ։ Թե այս մի դեպքում վարչապետին անվստահություն չհայտնելու, ինչի է այտենց լավ ձևով պաշտպանում, երբ որ կարար պաշտպանել նաև մի թեկնածու առաջադրելու որոշումը, ինձ համար մնում է անհասկանալի։ Եվ առաջիկա նաև հանդիպումներ նախատեսվում։ Այո, վաղը ժամը 10-ին ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովում է նիստ, և կա նաև պաշտպանության, անվտանգության հարցերի հանձնաժողով հաջորդ օրը և ուրբաթ օրը, եթե չեմ սխալվում, նաև կրթության, գիտության, մշակույթի, այդ սպորտի, երիտասարդության հարցերի Սփյուռք երկար անվանումը, այդ և դրանով ավարտվում են ընդունելությունները հունիս ամսվա, իսկ ընդունելության կարգով հուլիս-օգոստոս ամիսներին ընդունելություններ նախատեսված չեն, այսինքն հաջորդ ընդունելությունները կլինեն հավանաբար սեպտեմբեր ամսին։ Ես եմ շնորհակալ։ Չէ, հանդիպումը կայացել է, այսինքն պատգամավորը ինձ ամեն դեպքում ընդունելության արժանացրել է, հիմա անկախ դրանից, որ հարցերի պատասխանը ինձ չի բավարարում կամ մոտեցումները անընդունել են, դա էլ հարց է, բայց պատգամավորը ինձ ընդունելության արժանացրել է և ես առիթ չունեմ այդ կապակցությամբ որևէ իրավական գործընթաց իրագործելու։ Ես եմ շնորհակալ։